Հայաստանյան լրագրության պերճանքն ու թշվառությունը մի հոդվածի օրինակով։ «Հետք» կոչվող հետաքննող լրատվամիջոցը ոտքից գլուխ կեղծ հոդված է երկնել, թե իբր ես շուկայականից էական ցածր գնով առանձնատուն եմ գնել Կոտայքի մարզի Առինջ գյուղում։ Զանգել են կառուցապատող ընկերություն, հարցրել այս պահին տան շուկայական գինը, հետո այդ գինը տարածել են 1.5 տարի առաջ գնած իմ տան վրա և ստացել աստղաբաշխական թիվ։ Միտումնավոր կոծկել են հենց կառուցապատող ընկերության ֆեյսբուքյան էջում դրված շուկայական արժեքների էական նվազ թվերը, որոնք առաջարկվել են բոլոր գնորդներին։ Բոլորը գիտեն, որ կառուցապատման ընթացքում անշարժ գույքի արժեքը շատ ավելի ցածր է, քան կառուցման ավարտից հետո։ Անշարժ գույքը գնել եմ շուկայական արժեքին համապատասխան, հիպոթեկային վարկով, 20 տարով, Առինջ գյուղում։ Հերթական անգամ համոզվեցի, որ հայաստանյան լրագրության մի մասը վաղուց մեռել է, պարզապես նրանց չեն ասում, որ տրամադրությունները չընկնի։ Ի դեպ, ոչ թե առանձնատուն է, այլ թաունհաուս։ Գրել են առանձնատուն, որ սուտը ավելի տպավորիչ լինի։ Գրել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ԱԺ ՔՊ խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։